Çekov imelim. Yevs mi anma sırpazan karyak. Vuran mahatsav tavşum, bertum. Depkaş, Andranik, Karam, Armenak. Տղեկի մոտ են հաղտաչ կերտում Սրբազան քարյակ մեր ապրիլյանի Չորս ընկերներին երկնքին սպասում Սահմանը պահած մայր Հայաստանի Գարուշ ամպարտ սոսը դյութազում Գրիշան հզոր Սմբատը ուժեղ Կյանքները դրին հանուն հայրենու Չթողին թուրքին մայր հողը խուժել Դեմները կդրին ստահակ վայրենու Հաղթական զարկը մեր չի ուշանում Հայոց բանակն են թանում առաջ Ունոր դիրքեր են դարձյալ գրավում Հայոց սպաներն ու զինվորները կաչ Գարուշի համար և հանուն սոսի Մեր գրիշայի Սմբատի համար Տղերքի Ընկած պարքով հերոսի, առաջ են գնում գժեր խելար, ու սատկեցնելով վայրակ բորենուն, մեր երագույնն է ծածանվում հպարտ, մենք ամեն մեկ սենք հանուն հայրենու, ծնվելի ծնե գենով մահապարտ, և ով է այսօր դեր գալուց խոսում, ովքեր են բաքվում հավաքվել որ գան, լսեք, Հեյ, դուք էլ ձեզ չեք ապսոսում, թե կարոտել եք զարկին հաղթական, հետուր եք գալիս ձեր խաժամուժով, ում եք վախեցնում դարերի ազգին, թե կարոտել եք միացյալ ուժով մեկ բրունցք դարձող հայության բասկին, թե մոռացել եք դուք այդ բրունցքը, ռանչպար, երկրապա, ուսուսի տված, Երբ հայրենիքի կողքին ես փյուրքը, երբ որ մեզ հետ է Հիսուս աստված, միայն նրան ենք ծնկում աղոթքի, ողջ Հայաստանն է կանգնած նրանով, հեյ ուշքի եկեք, ողջ սփյուրքն է ոտքի, ապրում ենք մենք մեկ մայր Հայաստանով, լամ թե ծիծաղի մի կերպ դիմանամ, բաքվում, Հավաքված ձեր այդ բանակից, գայլերին, ով է տեսել վախենան, ոչխար գառների թիվ ու քանակից, վախենալ չկա ցավկային սրտում, չորս ընտիշտ տղերք, ճրակներ հանգան, հանգան, որ վառվեն, փայլեն երկնքում, ցավը սոս դա է, տղերք ընկան, սրբազան քարյակ, որին երկնքում, Մեր արմենակի քարյակն է սպասում, Մեր անդրանիկն է սմբատին գրկում, Գրիշայի հետ քյարամն է խոսում, Արմենակ, գարուշ, սոսը իրար հետ, Որ զինվորների հոգսերն է ստանձել, Ժպտում են կյաժի, մանում են ցու հետ, Կյաժ ջան, չնեղվես, դիրքդ չենք անձնել, Անձնողի մերը, Հոսկերը կյաժի, շրջում են հայոց բոլոր դիրքերը, ես էլ դիմում եմ թուրք խաժամուժին, էտ ուզում եք գակ, չեկողի մերը։